Վարդան Օսկանյանին պատգամավորական անձեռնմխելիությունից զրկելու արդիվ այսօր բավական կոշտ հայտարարություն է տարածել Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, նշելով, որ տեղի ունեցածը խորհրդարանի ինքնավարկաբեկման ցցուն դեպք է։ Ուշադրությամբ ծանոթացա գործի հրապարակված նյութերին և չկարողացա գտնել գլխավոր հարցի պատասխանը. Ինչ գործ ունեն ԱԱՑ-ն, դատախազությունն ու խորհրդարանը Ջոն Հանցմանի, Վարդան Օսկանյանի և նրա հիմնադրած Սիվիլիտաս հիմնադրամի բարի դրյացիական հարաբերությունների հետ, ասել է Ռոբերտ Քոչարյանը։ Հայաստանի երկրորդ նախագահը նաև գովեստի խոսքերը հնչեցրել Օսկանյանի հասցեին, նշելով, որ նա ամենահաջողակ նախարարներից էր, իշխանության փորձությանը դիմացած հայ քաղաքական գործիչներից մեկը, ազնիվ էր ինչպես նախկինում իշխանության մեջ, այնպես էլ հիմա, բացառիկ արդարամիտ է, ինչը հազվադեպ որակ է մեր քաղաքական իրողություններում։ Այդպիսի որակների և վաստակի համադրություն ունեցող մարդկանց պետք է փայփայել, այլ ոչ թե հետապնդել, թեկուզ հանուն սեփական հեղինակության։ Առավել ևս, որ նա շատ լուրջ ընտրազանգված ունեցող կուսակցություն ներկայացնում։ Այս ամբողջ պատմության անհեթեթությունը հիասթափեցնող է։ Ցավում եմ կատարվածի համար և իմ համակրանքն ու աջակցությունը հայտնում Վարդան Օսկանյանին, հայտարարությունը եզրափակում է Ռոբերտ Քոչարյանը։ Ես այն կարծիքին չեմ, որ այս սավակաբեկես խորհրդարանին։ Ես կարող եմ անհեթեթություն որակել հանցագործությունների վրա աշխագելը։ Կարող ենք անհեթեթություն որակել և խորհրդարանի վարկաբեկում որակել, երբ որ խորհրդարանը հնարավորություն չտա համապատասխան իրավական մարմնին, իրավապահ մարմիններին իրականացնելու սահմանությամբ իրենց վրա վերապահված ֆունկցիաները։ Անհետությունն են որակում նման իրավական խնդիրները քաղաքական աստար հաղորդելը։ Սա էլ իմ կարծիքն է։ Առավել ուշագրավ կարծիք հայտնեց իշխող հանրապետական կուսակցության փոխնախագահ Գալ Սահակյանը, նշելով, թե կասկածում է, որ այդ հայտարարությունն իրականում Ռոբերտ Քոչարյանն է արել։ Ոչ Ռոբերտ Քոչարյանի, ոչ չէ, նաև մոտեցումները։ Ոչ որ ասում եք իրենը չի, ինչի նկատն եք, այսինքն ինքը չի գրել։ Դե մտածում եմ մտածողության ձևը ոնց որ թե իրանը չի։ Իսկ եթե ինքը չի գրել։ Իսկ եթե ինքն է գրել, եթե ստորագրված լինի, կարողանանք ավելի ընդլայնված խոսել։ Այսինքն կասկածներն եք դուք այս հայտարարության։ Իհարկե, որովհետև դա սկզբունք է, որը մշտապես կիրառվել է հանրապետականի կողմից մասնավորապես նման դեպքերում, երբ դատախազությունը ազգային ժողով է դիմում, մենք պիտի կարողանանք թնջուկը վերացնել։ Ամենանդեպս իր նախագահության օրոք որևէ դեպք չկա, որ մենք փաստորեն կանխենք լիազոր մարմնի գործողությունները։ Հայտարարության ծանոթացա առնվազն երկու տարակուսանք ունեմ։ տարակուսանք համար առաջին, արդյոք մեր երկրում կան կամ պետք է լինեն հասարակական կամ պետական ինստիտուտներ, որոնք պետք է գործեն օրենքից դուրս։ Եվ երկրորդը, արդյոք խորհրդարանի երեկվա որոշումը խաչ է Վարդան Օսկանյանի հնարավոր քաղաքական հետագա կարիերայի վրա։Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը վճիռ է կայացրել ընդդեմ Հայաստանի Հանրապետության և Հոգուտ Ժիրայր Սեֆիլյանի, ով 2006 թվականի դեկտեմբերի 9-ին ձերբակալվել էր սահմանադրական կարգը բռնությամբ փոխելուն ուղված հրապարակային կոչեր հնչեցնելու մեղադրանքով և մինչև 2008-ի սեպտեմբեր մնացել անազատության մեջ։ Եվրադատարանը արձանագրել է, որ Շուշիի առանձնակի գումարտակի նախկին հրամանատար Ժիրայր Սեֆիլյանի անձնական հեռախոսազրույցները 2006-ի ամռանից սկսած ամիսներ շարունակ գաղտնալսելու, այնուհետև նրան ազատազրկելու և շուրջ 8 ամիս նախնական կալանքի տակ պահելու գործընթացները իրականացվել են Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի խախտումներով, որի 5-րդ հոդվածով երաշխավորված է անձիազատության իրավունքը, իսկ 8-րդ հոդվածը պետությանը պարտավորեցնում է առանց բավարար իրավական հիմքերի չմիջամտել մարդու անձնական կյանքին, հեռահաղորդակցությանն ու նամակագրությանը։ Այս խախտումների դիմաց պետությունը պետք է Ժիրայր Սեֆիլյանին վճարի 6000 եվրոյին համարժեք փոխհատուցում։ Ավան և նոր կամենքների ընդհանուր իրավասության դատարանն այսօր ևս չհասավ հարսնակարի գործով դատաքննության փուլին։ Այսօր 6 ամբաստանյաններից մեկը Արման Բաղդասարյանը հրաժարվեց Հովանես Հարությունյանի պաշտպանությունից։ Վերջինս դատարանին էր հասցեագրել մի գրություն, ըստ որի խզվել է իր և իր պաշտպանյալի միջև ստորագրված պայմանագիրը պաշտպանության հետ կապված մարտավարական անհամաձայնության պատճառաբանությամբ։ Նոր պաշտպանը Վաղինա Գևորքյանն էր, որը դատարանից իր բարերով ողջամիտ ժամկետ խնդրեց գործի նյութ ին ծանոթանալու համար։ Դատավոր Դավիթ Հարությունյանը ողջամիտ համարեց մեկ շաբաթը և հաջորդ նիստը նշանակեց հոկտեմբերի 10-ին։
Ես դիտեմ, որ այս գերակայությունը պատրաստ չեն դիմել։ Ես ամսի 10 դատականիսին հայտարարել եմ, որ ես պատրաստ չեմ, ամբողջությամբ չեմ պատրաստել, իսկ ես առանձնանալու չեմ գնալու իմ պաշտպանների տեսակետ։ Գնամ ինչի մասին խոսել։ Սիրուն Աշկերենն է, թե նրա ողջությունը հարցնեմ։ Ես նրա հետ պետք է պաշտպանական դիվանոշում ընտրեմ, երբ գնամ։ Հիշեցնեմ, անցած դատական նիստը նույնպես հետաձգվել էր մեկ այլ անբաստանյալի պաշտպանի Երեմ Սարգսյանի գործում ներգրավելու պատճառով, նա նույնպես ժամանակ էր խնդրել գործի նյութերին ծանոթանալու համար, նրան մեկ շաբաթը բավարարել էր։ Այս գործին դատանի դահլիճում հետևում են Վահե Ավետյանի մահվան համար մեղավորներին խիստ պատժի ենթարկելու պահանջ հնչեցնող ակտիվիստները։ Վրաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը հրապարակել է հոկտեմբերի 1-ին կայացած խորհրդարանական ընտրությունների նախնական արդյունքները քվեների 94%-ը հաշվելուց հետո։ Դրանց արդյունքում միլիարդատեր Վիդինա Իվանիշվիլի վրացական դերազանգ դաշինքը ստացել է ձայների 55%-ը, իսկ գործող նախագահ Միխայել Սահակաշվիլի Միացյալ ազգային շարժում կուսակցությունը 40%-ը։ Սապալամենտո արչենեբիս ցինաստարի շեդեգեբիս Միխայել Սահակաշվիլին արդեն ընդունել է, որ վրացական երազանք դաշինքը լուրջ առավելություն է ստացել ընտրություններում։ Ամարչենեբշի ուպիրատեսո մոյպովա օպտիմալური շեշտադրելովա կամովիգենե դրաց արսեբովդա Սակարտուլոս սիալոբաշի Բիդինա Իվանիշվիլին արդեն հայտարարում է, որ փոխելու է ողջ կառավարությունը եւ հին նախարարներից ոչ մեկը չի շարունակելու պաշտոնավարել։ Վրաստանի պատմության մեջ առաջին խաղաղ իշխանապողությունը ողջունել է Արևմուտքը։ Իր դիրքորոշումն է հայտնել նաեւ Ռուսաստանը։ Այդ երկրի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Ալեքսանդր Լուկաշևիչը հայտարարել է, որ Վրաստանի խորհրդարանական ընտրությունների արդյունքները ցույց են տվել այդ երկրի քաղաքացիների փոփոխությունների ձգտումը։ Հույս ունենք, որ արդյունքում այս փոփոխությունները թույլ կտան Վրաստանին սկսել հարևանների հետ նորմալ կառուցողական եւ հարգալից հարաբերություններ հաստատել։ Ռուսաստանում նման զարգացումը միանշանակ կողջունվեր, հայտարարել է Լուկաշևիչը։ Այսօր Հալեպի կենտրոնում մի քանի ուժեղ պայթյուններ են որոտացել, միջազգային գործակալությունները հաղորդում են, որ առնվազն 40 մարդ է զոհվել, մոտավորապես 90-ը վիրավորվել են։ Սիրիայի ինդիմությունը հաղորդում է, որ պայթյունները կատարվել են Հալեպի կենտրոնական հրապարակներից մեկում, Սադալա Ալ-Ջաբիրի հրապարակում։ Սիրիայի պետական հեռուստաընկերությունը հաղորդել է, որ ահաբեկիչների կողմից պայթեցվել են ականապատված ավտոմեքենաներ, ըստ հաղորդագրության 5 րոպեի տարբերությամբ 4 պայթյուն է իրականացվել։ 5-րդ պայթյունը կատարվել է մի քանի 100 մետր հեռու։ Հայաստանում գտնվող սիրահայերը, որոնք հետդարձի տոմսեր ունեն իրենց ձեռքին, փոխհատուցում են պահանջում Արմավիայից, քանի որ ավիափոխադրողը դադարեցրել է չվերթները դեպի Սիրիա։ Տրիչները գետուտեր են, տրիչի գայլովս դեպի Ալեպ, եւ մենք ուզենք, որ մեր փողը դարձնի։ Մենք որոշ Եղա բավական է, ոսենք մենք այլևս այդ փողին պետք ունենք։ Եվ մեր իրավունքն է, մեր իրավունքին դա դուրս չենք պահանջում։ Հալեպահայ Մարինա Կարապետյանն էլ ասում է, որ նա եւ իր ընտանիքի 4 անդամները հետդարձի տոմսեր ունեն հոկտեմբերի 15-ի համար ու եւս փոխհատուցման են սպասում, բայց հույս չունեն, որ կստանան։ Ուզեմ գոչ ուղղել Հայաստանի Հանրապետության նախագահին, որովհետեւ Հարմավիայի Հալեպահայերի տիկետները վերաթարցման փողը վերաթարցնելու այս հարցի մեջ միջամտե եւ անպայման անմիջապես ուզե, որովհետեւ շատ մեծ ցիվով հայեր, հալեպահայեր, որոնք տիկետները վճարել են, փողը վճարել են, չեն վերաթարց, այսինքն փողը չեն վերաթարցած իրենց։ Արմավիայի մամուլի պատասխանատուն Նանա Ավետիսովան Ազատություն ռադիոկանալի հետ զրույցում ասաց, որ սեպտեմբերի 10-ից հետո չվերթները դեպի Սիրիա դադարեցվել են ուղևորների պատճառով, քանի որ նրանք չեն ցանկանում վերադառնալ այդ երկիր։ Նրա հավաստմամբ փոխհատուցումը կլինի, սակայն բոլորին միանգամից վճարել չեն կարող։ Նանա Ավետիսովան մեզ նաև փոխանցեց, որ մինչև հոկտեմբերի վերջի համար վաճառված տոմսեր ունեն եւ արդեն նոեմբերին բոլորը ստացած կլինեն փոխհատուցումները։ Իհարկե որոշակի տուգանք Արմավյան կգանձի այդ գումարից, ասում ենա, ու հավելում, որ պարզապես մարդիկ պետք է տոմսի վրա նշված չվերթի օրից հետո եւ ոչ առաջ մոտենան իրենց եւ պահանջեն գումարը։ քաղաքականը եւ ստանդարտի իրաշխանողը չի։
Եվ եթե եղել են սխալները, բայց դերից շատերում շատ քիչ աշակերտներ են սովորում, միջև 100-ը, քան որ շուտով քննարկելու ենք 2013-ի վերական այսպիսի դպրոցներ, որոնց մենք բյուջեով հաստատում ենք մարնել եւ իրենք հետաքրքրի պետք թաղամաս փորձեմ ասացում, բայց բավարարեն թաղամաս որը չունի ողորմման համակարգ թաղամաս թե ինչպեսի աղբյուրներով է լինում սուբսիդավորումը այական չէ այականը նաե որ սուբսիդավորման մեխանիզմը հստակորեն աշխատում է եւ տարածները անգամ այսօր թեր բռնված պետք է հիմա սա մի թաղամաս է որ 90 թվականից սկսած այստեղ կառուցվել են բնակելի տներ բնականաբար առաջին բնակիչները եղել են սոցիալապես ծայրահեղ վատ պայմաններում ապրող ընտանիքներ եւ մեծ վերաբերմամբ իարքե կարելի անել բնակելի տներ նույնիսկ այլե կազմել են տարբերակված մոտեցում լուծելու այ վերաբերում եմ առանձին միջոցներին կանգյուղեր ես արդեն իշտ ոչ միայն հիմա 10 տարի է որսով չեմ զբաղվում, որս է որսողության, պահպանող տարածքի, կրակելու եւ այլն նման իրավություն չի կարող լինել 10 տարիների ընթացքում։ Այս ընթացքում այս տարի մեկ անգամ որսորդությամբ եմ զբաղվել, դա ձկնորսությունն է եղել, այն էլ ոչ Հայաստանի Հանրապետության տարածքում։ Ներությունից դուք հավատում եք, որ այդ գարնեցի նորոն էր կերել արջին եւ այծին։ Բնականաբար այդ իսկ պատճառով ես նաեւ ասացի, որ եղան նաեւ ոչ մասնագիտական մեկնաբանություններ եւ մենք ուզում ենք, որ մինչեւ վերջ հասնի այս գործը համագործակցելով բոլորի հետ, այդ թվում նաեւ եւ հանրության եւ հասարակական կառույցների եւ ոստիկանության։ Եվ մեր խնդիրը հետեւյալն է, որպեսզի որսագողությունը բացահայտվի եւ մեղավորները պատժվեն, ես համոզված եմ, որ այս գործը մինչեւ վերջ հասնելու է։ Ուրախալի է, որ այս որսագողությունը հատկապես եղել է Խոսրովի անթար արքելոցի հարակից տարածքում, բայց դա չի նշանակում, որ այս խնդիրը չպետք է հասնել մինչև վերջ։ Ինչ վերաբերում է հրաժարականին եւ նմանատիպ այլ հարցերին, շատ նորմալ են նայում այդ ուրեմն հայտարարությունները եւ այլն չեն կարող իմ աշխատանքի վրա ազդել։ Կառավարությունը հնարավորինս պարզեցրել թափանցիկ է դարձել վարորդական իրավունքի վկայական ստանալու քննություններ ընդունելու եւ վկայական տալու գործընթացը։ Ճանապարհային ոստիկանության պետի տեղակալ Արթուր Տոնոյանի խոսքով ոլորտում իրականացված փոփոխությունները կգիրառվեն առաջիկայում։ Հիմնական փոփոխություններից մեկը կայանում է նրանում, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ինչպես նաեւ այլ պետության քաղաքացի, յուրաքանչյուր ոք կարող է անկախ իր բնակության վայրից, դա կլինի հաշվառված թե փաստացի բնակության վայրից, դիմելու ճանապարհային ոստիկանության ցանկացած հաշվառման քննական ստորաբաժանում եւ հանձնի որակավորման տեսական եւ գործնական քննությունների, որի արդյունքում նա կարող է ստանալ բարոյական վարելու իրավունք։ Վարորդական վկայական ունեցող անձը որևէ նոր կարգի տրանսպորտային միջոց վարելու իրավունք ստանալու համար այլևս չի հանձնելու տեսական քննություն։ Վերածվում են նաև մի շարք այլ պահանջներ, ինչի շնորհիվ վկայական ստանալու գործընթացը կդառնա առավել թափանցիկ։ Աքիլես ավտովարորդների իրավունքների պաշտպանության կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Էդուարդ Հովանիսյանի խոսքով ի տարբերություն մյուս ոլորտների այստեղ ամեն ինչ համեմատած նորմալ է։ Նվազագույնի են հասցված նաև կոռուպցիոն ռիսկերը, չնայած դեռ անելիքներ կան։ Նրա խոսքով Հարևան Վրաստանում ավտոմատացված է նաև գործնական քննությունը, ինչը մեզ մոտ կատարվում է ոստիկանի ներկայությամբ։ Ամենտեղ, որտեղ որ վարորդը պետք է անցնի, որտեղ պետք է այդ ընթաց գնա, որտեղ շրջադարձ, որտեղ հետադարձ, այդ բոլոր տեղերում սենսոր մերա դրած։ Այսինքն եթե դու անցար առանց ոչ մի խախտումների, ուրեմն քեզ թվանշանում դնում են։ Կարմիր լույսի տակ անցար, սենսորը ասում է, որ ընկեր ջան, կարմիր լույսի տակ ես անցել, ստե պետք է կանգնեիր, ստե պետք է քսել ես ընդեղ այդ ընթացը չես արել։ Ճանապարհային ոստիկանության պետի տեղակալ Արթուր Տոնոյանի խոսքով առաջիկայում նախատեսվում է նաև փոխել գործնական քննության կարգը։ Քաղաքացին մեքենան կվարի միայնակ, իսկ հանձնել է արդյոքնակ քննությունը, թե ոչ կորոշի համակարգիչը։ Ոստիկանության մայոր Գառնիկ Լևոնյանի խոսքով իրենց դիմողների միայն կեսն են անցնում գործնական փուլը, քննությունը հանձնում են հատուկ հրապարակում։ Այսինքն այստեղ ներառված են ամենադժվար պահերը, որը պետք է անցնի։ Որը իրական երթևեկության պայմաններում կարող է նախատեսվել։ Հիմնականում բոլորը նախատեսված են։
իրական պայմաններն են, սա երթևեկություն։ Միայն բացակայում են այլ տրանսպորտային միջոցները, որ հիմնականում սխալվում են շրջադարձերի դեպքում, նշանները չեն նկատում։ Նշանները չեն նկատում, գաբարիտները ճիշտ չեն հաշվում ու բարձանում են բորձյուրների վրա։ Վարորդական իրավունքի քննությունները հանձնած քաղաքացու խոսքով լավ պատրաստվելու դեպքում հաշված րոպեների ընթացքում կարելի է վարորդական իրավունք ստանալ։ Լավ հեշտ է, դեռքան էլ հեշտ չի։ Պետք է պարապած լինես։ Պարապել եք։ Մի քիչ հա։ Մի քիչ ոզնա, պարապել էի նոր է եկել։ Որովհետև շատ լուրջ եմ վերաբերվում այդ հարցին, ոստիկանությունում ես։ Պետք է պարապես նոր զգաս, եթե չպարապես չես հասնի։ Նա, եղավ, մերսի։ Գոյք հասակակ։ Ես հազգեց։ Շնորհակալություն։ Ոստիկանությունում ասում են, որ արդեն մի քանի տարի գործող այս կարգը գործնականում ավելի է հեշտացրել վարորդական իրավունք ստանալու գործընթացը, այն նաև բարձրացրել է վարորդների գիտելիքների մակարդակը։ Այսօր գրոնե միության շենքի արևանությամբ գտնվող փոքրիկ բուրակում շինարարական աշխատանքներ էին սկսվել։ 2-3 շինարար մետաղյա թեթև կոնստրուկցիաներով, ինչպես իրենք էին ասում, ամուր փորված հիմքի վրա ժարժական գրքի տաղավար են կառուցում առանց ծառ հատելու, հպարտությամբ շեշտում էին նրանք։ Իսկ մոտակա ծառերից մեկի վրա էլ փակցված լուսանկարից պարզ է դառնում ապագա գրական տաղավարի ընդհանուր տեսքը։ Գրոնե միության նախագահ Լևոն Անանյանը մեր զրույցի ընթացքում շեշտում էր, որ արդեն քանի տարի փորձում են քաղաքային իշխանություններից գրոնե միության հարևանությամբ փոքրիկ գրախանութ կամ գրքի տաղավար կառուցելու թույլատվություն ստանալ։ Փոխում են քաղաքապետերը, բայց անդրդվելի պատը մերժումի, ուրեմն անփոփոխ մնաց։ Եվ ամեն անգամ մեզ քաղաքի գլխավոր ճարտարապետը, քաղաքապետարանի շինարարական ճարտարապետական վարչությունները, քաղաքապետերը ի պատասխան մեր գրությունների մեզ հորդորում են յետքաններ այդ գաղափարից։ Ի վերջո այս տարի, երբ ինչպես ներկայացում է Գրոնե միության նախագահ, ժողովրդի կյանքում գրքի տոն է, քանի որ Երևանը հրճակվել է գրքի համաշխարհային մայրաքաղաք եւ նշվում է հայ գրատպության 500-ամյակը, հաջողվեց թույլատվություն ստանալ Երևանի նորընտիր քաղաքապետից։ Մենք գրքի 500-ամյա գրատպության պատմություն ունենք, բայց գրքերը հիմնականում վաճառվում են փողոցի մայթերին, այդ գիտնանցումներով, գրախանութներն էլ փակում են, եւ դա ուղղակի խիզախումա այսօր բացել նոր գրախանութ։ Հարցիս թե ինչու այնուամենայնիվ Երևանի նախորդ քաղաքապետերից չէր հաջողում գրքի տաղավար կառուցելու թույլատվություն ստանալ, Լևոն Անանյանն ասաց. Ինձ թվում է պատճառաբանություններ էր քաղաքի կենտրոնում օազիսի նման այս հողակտորը բոլորի աչքը ուտում էր։ Եվ քանի այլ նպատակներով, քանի օլիգարխներ ազնուն դառնում էին քաղաքի գլխավոր ճարտարապետներից մեկը մի քանի տարի առաջ, ասես պարոն Անանյան, այդ հողը Գրվախանձորի բունա դառնալու, եթե ծրագրեր ունեք իրականացրեք։ Լևոն Անանյանի խոսքով նորաբաց գրքի այս տաղավարում կվաճառվեն բացառապես նոր հրատարակված գրքեր։ Առաջին հերթին իհարկե Հայաստանի Գրոնե միության անդամների գրքերը, ասում էր։ Գրքի տաղավարը հենց այդպես էլ կոչվելու է՝ նոր գիրք։ Իսկ գրքի այս նոր բացվելիք տաղավարը կառուցելու համար Գրոնե միությունը $40,000 վարկ է վերցրել, որը հույս ունի մարել 5 տարում։